Ինչպես գիտենք, ուրբաթօր Նիկոլ Փաշինյանի եւ Ալիևի կողմից փաստաթուղթ է ստորագրվել ճանապարհների ապաշրջափակման մասով, սրանով ենթադրվում է, որ Ադրբեջանը կարող է Հայաստանով դեպի Նախիջևան ճանապարհ ստանալ, իսկ ահա Հայաստանը Ադրբեջանի տարածքով գնալ Ռուսաստան։ Սրան ինչպես է վերաբերվում։ Շատ վատ է վերաբերվում։ Կմանրամասնեք մի փոքր։ Չեմ կարող, հիշում չեմ կարող։ Դրական։ Դրական։ Այո։ Լավ։ Ճանապարհով կգնաք Ռուսաստան։ Ես ոչ Ռուսաստան կգնամ, ոչ էլ որ եմ այդտեղ, նոր եմ եկել։ Եթե անհրաժեշտություն լինի։ Ես նոր եմ եկել Հայաստան, շատ ուրախ եմ ստեղ լինելուց եւ ոչ մի տեղ մի չունեմ գնալու, լուր էլ չունեմ սահմաններից։ Նորմալ։ Դուք օրինակ պատրաստ եք գնալ Ադրբեջանով Ռուսաստան։ Գիտեք ինչ, պատրաստը շատ հարաբերական է, եթե չեք վախենում, օրինակ ադրբեջանցները առևանգ են, գերեվար են ձեզ։ Վախենալ եւ չվախենալ, նայած ինչպես է ճանապարհների այդ պապա, ասենք ես չեմ կարող ասեմ, բայց ժամանակին եղել է, միգուցե։ Իսկ հիմա տեսեք, այսքան զոհեր ունեցանք, այդքանից հետո ասենց խաղաղասիրական այս մոտեցումներն ընդունելի են։ Դա ես զոհերը դա միաննկարագրելի բան է, դա դրա մասին խոսել չի կարելի, բայց պիտի երևի հարցին լուծում տրվի, երևի պիտի, ես չեմ կարող ասել, չեմ կարող։ Չէ, լավ չեմ վերաբերվում, լավ։ Իսկ դուք օրինակ պատրաստ եք Ադրբեջանի տարածքով գնալ։ Իհարկե ոչ, իհարկե ոչ։ Իսկ խաղաղասիրական կոչեին ինչպես եք վերաբերվում։ Չեմ կարող պատասխանել։ Ոչ, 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 ոչ։ Չէ, այդ ճանապարհը որ պետքա բացվի միանշանակ, մենք պետքա ինչ-որ կապեր ունենանք այլ երկրների հետ, թե չէ։ Բայց իսկ Ադրբեջանի հետ, Ադրբեջանի գծին մասին խոսքը չի դա արդեն։ Չէ, իսկ օրինակ այսպեսի դուք պատրաստ եք գնալ Ռուսաստան ադրբեջանական տարածքով կամ չի պետք ադրբեջանի տարածքով գնանք, մեր տարածքները թողած։ Այդ դեպքում այդ փաստաթուղթը ստեղծյալ ինչա։ Այդ փաստաթուղթը դեռ լե ստորագրված չի, տեղյակ չենք, չէ՞, ինչա կոնկրետ էլը։ Իսկ վստահում եք այս իշխանություններին։ Ոչ մեկին էլ չեմ վստահի, ոչ մի իշխանության էլ։ Այս իշխանություններին էլ չեք վստահում։ Չեմ վստահում։ Սա կարծում եմ իրատեսական չի, որտեվ 30 տարի Ադրբեջանի հատկապես հասարակությունը շատ ագրեսիվ ատելությամբ լցվել, եւ դա իրատեսական կլինի, թե իրանք 30 տարի այդ նույնքան ճանասիրաբար խաղացում, եղբայրություն, ընկերություն կառուցեն, այդ ժամանակ կարելի է խոսել խաղացման մասին, երբ ինչ-որ մեկը ուզում է քեզ ցեղասպանել, դա խաղացում չի դրա, անգամ ծիծաղալի չի դրա մասին խոսալ։ Իսկ օրինակ հետևելով Նիկոլ Փաշինյանի կեցվածքին Սոչիում, օրինակ չեք տեսել, այսինքն դուք խաղաղասիրական կոչերին բացասական բացաբար եք վերաբերվում։ Ես տեսականորեն իդեալում բոլորս ուզում ենք խաղացում, բայց ներկապային միակ խաղացան երաշխիքը ուժեղ բանակն է, ուժեղ պետությունն է։ Այս իշխանությունների հետ հնարավոր է եկած հասարակությունն է, մենք բոլորս ունենք անրիկ այդ հարցը։ Այս իշխանությունների հետ հնարավոր է ինչ-որ դրական կետի հասնել ձեր կարծիքով։ Իմ կարծիքով հիմա առաջին հերթին հասարակության հարցն է, այս իշխանությունը ատացելում է։ Այսինքն դեգրադացված է հասարակությունը։ Ցնցված է, ապակոմնորոշված է, հիասթափված է, խապված է, հուսալքված է, վախեցած է իր ֆիզիկական ապատանգության համար, վստահ չի ապագայի մասին եւ այլն։ Բայց բոլորս ինձ շատ ակնհայտ բաներ եմ ասում։ Շատ վատ։ Դա աբսուրդ է, այս բան չի կարող։ Մենք Ադրբեջանը ուր պետք է գնանք, տեղ չունենք գնալու։ Իստան կարող են հանգիստ միացնել։ Իսկ այս իշխանությունների վարած քաղաքականությունը ըստեղության ինչ է նշանակում փաստորեն։ Ճշտամական քաղաքականությունը վարում ինչև հիմա։ Շարունակելի է, եթե իր դեմը չառնի։ Իսկ ով պետք է իր ձեր խոսքը կրծիտեմ, դեմը առնի նրա, անդիմությունը կարող է։ Թե անդիմությունը ինչու համար չեն կարող։ Չկան կարելի։ Մաս-մաս տալիս են։ Իսկ հասարակությունը ինչու չի ընդվզում։ Մեծամասնու համենայն դեպս մեծամասնություն։ Չի ասի մեծամասնություն, զզվել են, հոգնել են մարդիկ արդեն։ Ումից, Նիկոլ Փաշինյանից։ Ամեն ինչից։ Ես 3 տարվա մեջ հոգնել են ու զզվել են նույն բաները, անընդհատ կրկնելով ասել։ Հիասթափվել են, հավաք չկա։ Ես չեմ մտածում, որ կարողա պատահի մեր հայաստանցիները կարողանան Ադրբեջանի սահմանով անցնեն։
իրանց համար դա շատ վտանգավոր է։ Հայերը կթողնեն, բայց ադրբեջանցիները երբեք։ Իսկ Նիկոլ Փաշինյանի այս առհասարակ քաղաքականությունը ինչի համար է։ Քաղաքականությամբ ես ճիշտ ասած չեմ զբաղ։ Վստահում եք նրա ստորագրած փաստը։ Վստահում։ Չեմ վստահում։ Չգիտեմ։